Առաջին եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուրաղավեկյանն է, բարիք եսօր։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Պաշտոնական Երևանը հաստատում է Հայաստանի կողմից Հռոմի կանոնադրության վավերացման գործընթացի մասով ռուսաստանյան կողմից առաջարկություններ ստացել է։ ԱԳՆ-ից ազատությանը հայտնել են, թե Երևանը նաև արձագանքել է առաջարկություններին։ Հայկական կողմը հանդես է եկել համապատասխան երկկողմ պայմանագիր կնքելու առաջարկությամբ, որը կարող է փարատել Ռուսաստանի մտահոգությունները։ Արցախից բռնի տեղահանված 16371 աշակերտ է հաճախում դպրոց, 5185-ը Երևանում։ Կառավարության հումանիտար կենտրոնի ճեպազրույցում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալը տեղեկացրել է, թե աշխատանքի համար դիմել է տեղահանված 126 ուսուցիչ, 52-ն արդեն գործուղվել են։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Դկոտինին ազգային ժողովում կայացած հանդիպմանը նշել է, թե Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունն ուժի կիրառման հետևանքով է տեղահանվել։ Կարևոր է հաշվի առնել այն փաստը, որ Ադրբեջանն այս քայլին գնաց Ռուսաստանի մեղսակցությամբ և Թուրքիայի աջակցությամբ ու սատարմամբ, ասել է դեսպանը։ Դեսպանին հյուրընկալած պատգամավորները կարևորել են Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառումը։ Ռուս զինվորականները հայտարարել են, որ Լեռնային Ղարաբաղում ռոտացիա են անցկացնում և զինտեխնիկա պլանային վերանորոգման համար ուղարկում Ռուսաստան։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տեղեկագրում Արցախը կրկին նշված է որպես Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջան։ Կարմիր խաչը շարունակում է օգնել Արցախում մնացած փոքրաթիվ հայերի տեղափոխմանը։ Միջազգային կոմիտեն տեսանյութ է տարածել, որում օգնում է տարեցներին տեղափոխվել Գորիս։ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը կարմիր ամենաբարձր նախազգուշացումն է հայտարարել Ադրբեջանին, քանի որ առաջիկա օրերին և շաբաթներին այդ երկրի կողմից Հայաստան ներխուժման անհանգստացնող հավանականություն է տեսնում։ Ըստ ինստիտուտի, հաշվի առնելով տարածաշրջանում տեղի ունեցող վերջին քաղաքական զարգացումները, նաև Թուրքիայում և Ադրբեջանում տարածված էնդեմիկ ցեղասպանական հայատյացությունը մեծ ռիսկ է, որ Ադրբեջանի ներխուժումը կարող է վերածվել ցեղասպանության։ Երեք տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, քննարկվել են կուսակցության տարածքային կազմակերպությունների աշխատանքի հետ կապված հարցեր։ 15 տարվա քննությունից հետո 2008-ի արյունալի դեպքերի ժամանակ Չերյոմուխա 7 կիրառած 3 ոստիկանները չեն պատժվի, չնայած այն հանգամանքին, որ ըստ իրավապահների հենց նրանց կիրառած հատուկ միջոցից 3 ցուցարար է սպանվել։ Դատախազը զոհերի Տիգրան Խաչատրյանի, Գոր Քլոյանի և Արմեն Ֆարմանյանի ծնողներին նամակով տեղեկացրել է, որ հանցանքի վաղեմության ժամկետն անցել է, ուստի գործն առանց դատարան գնալու փակվել է։ Պետական վերահսկողական ծառայությունը բարձրավոլտ էլեկտրացանցերում 10,7 միլիարդ դրամի, 2,6 միլիոն դոլարի և 10,6 միլիոն եվրոյի տարաբնույթ խախտումներ է հայտնաբերել, նաև ծրագրի թանկացման դեպք շուրջ 146 միլիոն եվրոյի չափով։ Փաստերը փոխանցվել են գլխավոր դատախազություն, իրավական գնահատական տալու և ընթացքը լուծելու նպատակով։ Հակակոռուպցիոն դատարանը քննելու է Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի, գեներալ Գրիգորի Խաչատուրովի, Անշարժ գույքի կադաստրի կոմիտեի նախկին ղեկավար Մանուկ Վարդանյանի և 11 այլ անձանց գործը։ Նախկին նախարարը մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով գույքի վատման և պաշտոնեական լիազորությունների չարաշահման մեջ, Մանուկ Վարդանյանը լիազորությունների չարաշահման, իսկ Խաչատուրովը փողերի լվացման մեջ։ Համաշխարհային բանկի տվյալներով Հայաստանում տնտեսական ակտիվության աճի տեմպը օգոստոսին հասել է 10,9%-ի, համեմատ հուլիսի 6%-ի։ Գնանկումը, որն օգոստոսին 0,2% էր, սեպտեմբերին վերածվել է 0,1%։ տոկոս գնաճի։ Դրա հետևանքով միջին գնաճը շարունակել է նվազել մինչև 2.8%, ինչը զգալիորեն ցածր է 4% թիրախային ցուցանիշից։ Հայկական ավիացիան Եվրամիության սև ցուցակից հանելը մնում է կառավարության առաջնահերթությունը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի փոխանցմամբ նախկինում արձանագրված 41 խախտումներից 30-ն արդեն վերացվել են։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել Առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Բաքվի զինվորական դատարանում այսօր կշարունակվի Հակարիի կամրջից հուլիսի վերջին առևանգված Վագիվ Խաչատրյանի դատավարությունը, նրան մեղադրում են իբր 1991 թվականի Մեշալի գյուղում ադրբեջանցիների սպանդի մեջ նա դատարանում քանիցս հերքել է առաջադրված մեղադրանքը։ Վրաստանը ցանկանում է առաջնորդի դեր ստանձնել տարածաշրջանում։ Վրաստանի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի խոսքով այդտեղից են գալիս Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները կարգավորելու ջանքերը։ Խոսելով 3+3 ձևաչափի մասին, նշել է, թե չեն մասնակցի այս ձևաչափին այնքան, քանի դեռ Ռուսաստանը չդադարեցնի վրացական տարածքների օկուպացիան և չճանաչի Վրաստանի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը հանդիպել է Իտալիայի իր պաշտոնակցին, նշվել է, որ անհրաժեշտ է շարունակել Ադրբեջանի ու Իտալիայի միջև ռազմական համագործակցությունը հիմնված ռազմավարական գործընկերության վրա։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլլահյանն այսօր կայցելի Թուրքիա Հաքան Ֆիդանի հետ քննարկելու է իրավիճակը Պաղեստինում, տարածաշրջանային ընթացիկ զարգացումները և երկկողմ հարաբերությունները։ Անկարան և Թեհրանը դատապարտել են Իսրայելի ռազմական գործողությունը Պաղեստինյան Գազայի հատվածի դեմ, որը հաջորդեց Իսրայելի վրա Համասի հարձակմանը։ Իրանի արտգործնախարարը 3 բանակցություններ է վարել Քաթարում։ Թուրքիայի նախագահը քննադատել է միջազգային հանրությանը Գազայի հատվածում անգործության համար։ Նա դատապարտել է Եվրամիությանը և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին համարժեք պատասխան չտալու համար։ Էրդողանն ընդգծել է Գազայում իրավիճակի լրջությունը, Իսրայելին մեղադրել ռազմական հանցագործությունների մեջ։ ՄԱԿ-ում Իրանի մշտական ներկայացուցիչ Սաիդ Իրվանին հայտարարել է, եթե Իրանը բախվի որևէ սպառնալիքի, կոշտ կպատասխանի։ Ըստ իրանցու Միացյալ Նահանգները շարժվում է Իսրայելի քաղաքականության հետ համընթաց, փորձում է սրել լարվածությունը, ինչի համար վճարում է Պաղեստինի ժողովուրդը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահը դատապարտել է Ադրբեջանին, Թուրքիային, Ռուսաստանին և Բելարուսին քաղաքական դրդապատճառներով ձերբակալությունների համար։ Թինի Քոքսը կոչ է արել անհապաղ ազատ արձակել բոլոր քաղբանտարկյալներին։ Իսրայելի բանակի պաշտոնական ներկայացուցիչը հայտնել է, որ հոկտեմբերի 7-ից մինչև հիմա իսրայելցի 315 զինծառայող է զոհվել, ըստ նրա Համասը 240 պատանդ է պահում, սակայն դա վերջնական թիվ չէ։ Իսրայելի պաշտպանության բանակի պաշտոնական ներկայացուցիչը հաստատել է, որ Իսրայելը հարվածել է Ջաբալիայի փախստականների ճամբարի ուղղությամբ Համաս-Պաղեստինյան արմատական շարժման հրամանատարներից մեկին ոչնչացնելու նպատակով։ Զոհերի և վիրավորների թիվը գերազանցում է 400-ը։ Վաշինգտոնում ցուցարարները ներխուժել են Կոնգրեսի շենք և ընդհատել պետքարտուղար Էնթոնի Բլինքենի ելույթը, պահանջելով դադարեցնել կրակը Գազայի հատվածում։ Բլինքենը մի քանի րոպե լուռ հետևել է, ինչպես է ոստիկանությունը շենքից դուրս բերում ակտիվիստներին։ Պետքարտուղարը լսումներում ներառել է Հայաստանը օգնություն ստացող երկրների շարքում։ Նրա խոսքով հատկացումները թույլ կտան հասցեագրել մարդասիրական ծանր կարիքները, որոնք ի հայտ են եկել ավտոկրատների և ահաբեկիչների մեղքով, ինչպես նաև Ուկրաինայում, Գազայում, Սուդանում, Հայաստանում և աշխարհի այլ վայրերում հակամարտությունների և բնական աղետների հետևանքով։ Ֆրանսիայի ոստիկանությունը Փարիզի մետրոյի կայարանում ծանր վիրավորել է մի կնոջ, որը սպառնացել է պայթեցնել իրեն գնացքի վագոնում։ Տուժածին ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց, նրա վրա պայթուցիկ կամ զենք չի հայտնաբերվել։ Մախաչկալայի օդանավակայանի աշխատանքը վերականգնվել է։ հակահարյական ակցիայի մասնակիցներից 83 մարդ է բերման ենթարկվել։ Կիրակի օդանավակայանի գրավմանը ավելի քան 1000 մարդ էր մասնակցել, նրանք ցանկանում էին հաշվեհարդար տեսնել Թել Ավիվից ժամանած օդանավի ուղևորների հետ։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևն Էմանուել Մակրոնի այցը Աստանա պատմական իրադարձություն է անվանել։ Ֆրանսիայի նախագահը պաշտոնական այցով ժամանել է Ղազախստանի մայրաքաղաք նոյեմբերի 1-ի առավոտյան, երկու երկրների ղեկավարները բանակցություններ են վարել նեղ ձևաչափով։ Միացյալ Նահանգների նախկին պետքարտուղար Մայք Պոմպեոն հայտարարել է, որ Միացյալ Նահանգները պետք է աջակցի Ուկրաինային Ռուսաստանի դեմ պայքարում, նրա խոսքով, եթե Մոսկվան հաղթի հակամարտությունում, դա կազդի ամերիկյան ազգային անվտանգության վրա։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, թե առաջնագծում թեժմարտերեն ռուսական ուժերը զգալի կորուստներ կրելով հետ են քաշվել Ավդեևկայի, Մարինկայի և այլ ուղղություններում։ Ռուսաստանն էլ հայտնել է, թե ուկրաինացիները թիրախավորել են Ռուսաստանի Բրյանսկի և Բելգորոդի շրջանները, վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Ուկրաինայի զինուժը հրթիռակոծել է նաև Դոնեցկը։ Հարվածի տակ է հայտնվել վառելիքով ցիստեռնը։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 301,600 ռուս զինվորի։ Եվ թողարկման վերջում մարզական լուր, Ամստերդամում անցկացված գեղարվեստական մարմնամարզության միջազգային մրցաշարում Հայաստանի ներկայացուցիչ Աննա Բադալյանը նվաճել է 1 ոսկե և 3 բրոնզե մեդալ։ Հայաստանի մյուս 6 մասնակիցները մեդալներ չեն նվաճել։ Շախմատի միջազգային ֆեդերացիան հրապարակել է դասակարգման հերթական աղյուսակները, տղամարդկանց ցանկում Հայաստանն ունի 4 ներկայացուցիչ։ Ամենաբարձր հորիզոնականն ունի Հայկ Մարտիրոսյանը, որը 34-րդ տեղում է։ Նահանգները ներկայացնող Լևոն Արոնյանը նահանջել է և այժմ գտնվում է 23-րդ տեղում։ Կանանց դասակարգման աղյուսակում Հայաստանն ունի 3 ներկայացուցիչ։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։